խնդիրներից առաջինը տուժում է մեր գրպանը, ոչ թե մեր առողջությունը հացից, որտեղ հացի մեջ գնում է մախինացիա, մախինացիա բառի իսկական առումով, ամեն օր եթե 7 գրամով պակասացնեն հացի քաշը, այդպեսի կշեր գոյություն չունի, որը 7 գրամի տարբերությունը կշռի։ Միայն լաբորատորիում կա, կենցաղային պայմաններում հնարավոր չի 7 գրամի տարբերությունը կշռել։ Իսկ եթե 7 գրամերը գումարվում են եւ ստացվել է 30%, մենք դա հայտնաբերել ենք, որ հացի, երբ որ դուք հաց եք գնում, ձեզ թվում է դուք հաց եք գնում, դուք 30% ով օդ եք գնում։ Այդ փկացնելու եղանակները, սոդա եւ կամ այդ փխեցուցիչները ապահովում են այդ էֆեկտը, հացը մեծանում է, բայց քաշը մնում է նույն փոքր։